Ողջույն սիրելի ունկնդիր, կրկին հայ ինքնության խոսքն է եթերում եւ կրկին այսօր խոսելու ենք կրթության մասին։ Իհարկե կրթությունը շատ կարեւոր եւ գրեթե ամենակարևոր դերն ու նշանակությունը ունի պետության կայացման, պետականամետ գործիչների դաստիարակման կրթության հարցում։ Կրթությունը Հայաստանի Հանրապետությունում այսօր գտնվում է մի իրավիճակում, որ ես ինձ իրավունք եմ վերապահում ասելու, պետությունը հիմնովին կազմակերպում է հայկական ազգային հայոց կրթությունը եւ դպրոցներում փորձում են ներմուծել ազատ բարքերով, չգիտեմ, որ երկրների բարքերն ու կրթությունը։ Իհարկե սրանով փորձելով ավիրել կրթությունը, այն կրթությունը, որով կրթվել են, մեր նախնիները, մեր ծնողները եւ մենք, սակայն մեր զավակներին բախտ չի վիճակվել այս կրթությունը շարունակելու։ Ամեն օր մենք լսում ենք եւ ծնողներից, ծնողական համայնքի բողոքները, պահանջները, եւ աշակերտների բողոքները, եւ նաեւ ուսուցիչների բողոքները։ Կան ուսուցիչներ, որոնք լռում են, համակերպվելով փորձում են ասել, ով էշ, մենք փալան։ Կան ուսուցիչներ, որոնք հավատարիմ մնալով ուսուցչի մանկավարժ լինելու, դասատու լինելու իրենց բարձր կերպարին, փորձում են մանկավարժի դերը, ազդեցությունը բարձր պահել և փորձում են պայքարել, իհարկե ճանապարհին հանդիպելով խոչընդոտներին։ Սակայն այդ խոչընդոտները հաղթահարելի են և յուրաքանչյուրս պետք է մեր տեղում կարողանանք հայոց կրթությունը, հայկական հիմնական կրթությունը գոնե դարձնել այնպիսին, որպիսի դպրոցը ապահովի կրթված, գիտելիքով հարուստ սերունդ։ Այսօր մեր տաղավարում հրավիրել ենք Վայոց Ձորի մարզի Հորբատեղի հիմնական դպրոցի աշխարհագրության ուսուցչուհի Տիկին Աստղիկ Մարգարյանին։ Աստղիկը ունի ակտիվ հասարակական քաղաքական ակտիվություն, չնայած որ աշխատում է դպրոցում, բայց իր քաղաքական հայացքները եւ հասարակական հայացքները լիովին ակնառու են եւ նա չի կարողանում լուրջ համակերպվել, այսինքն փորձում է պայքարել իր մանկավարժի կոչումին հավատարիմ լինելով հանդերձ։ Այսօր Աստղիկ Մարգարյանը ցանկանում է մեր միջոցով նաեւ բարձրաձայնել ատեստավորման ոլորտում կայացած խնդիրների մասին, որոնց ինքը անձամբ նաև կարծում եմ առնչվել է, եւ այժմ մենք հնարավորություն ենք տալիս եւ ուզում ենք ձեր խոսքը լսել, որքան հասկացա գիտությունների թեստավորման կենտրոնը, թե գիտելիքների թեստավորման կենտրոնը Հայաստանի Հանրապետությունում անցկացնում է մանկավարժների հայեցակարգային, չէ՞, կամավոր ատեստավորում, եւ այդ ատեստավորմանը մասնակցում են այն ուսուցիչները, որոնք փորձում են իրենց գիտելիքները թարմացնել, նորից իրենց վստահեն իրենց ուժերի վրա, որոնցից մեկը նաեւ դուք եք, խնդրեմ։ Նախ շնորհակալություն եմ հայտնում հրավերի համար։ Շատ հաճելի այս տաղավարում գտնվել եւ այստեղից հարցազրույց տալ, բարձրաձայնել խնդիրներ, որոնք առկա են այսօր կրթության ոլորտում։ Կոնկրետ թեման այսօր կամավոր ատեստավորման վերաբերող խնդիրներն են, որոնք ես արձանագրեցի մասնակից լինելով։ Եթե մասնակից չլինեի, հետևաբար այդ խնդիրների այդ արմատականությունը ես անտեղյակ կլինեի։ Մասնակցել եմ սեպտեմբերի 25-ին, այո, սեպտեմբերի 25-ի աշխարհագրության քննությանը, որը կայացել է Եղեգնաձորի թիվ 3 դպրոցում։ Տեստերում ակնհայտ տեստերի բովանդակությունում առկա են մասնագիտական թերացումներ, անհամապատասխանություններ, եւ նախորոք մեզ տրված է ուղեցույց, համառոտ ուղեցույց, որ տեստերի բովանդակությունը պետք է լինի 6-րդ դասարանից մինչեւ 12-րդ դասարանի աշխարհագրություն առարկայի դասագրքերից, սակայն ինչը այդպես չէ։ Առկա էին այնպիսի խնդիրներ, որոնք բովանդակային առումով ավելի համապատասխան են ֆիզիկայի, երկրաչափության թեմաներին, անգամ նույնիսկ աշխարհագրության օլիմպիադաներում նման խնդիրներ չեն ներգրավում։ Խնդիրներ կան, որոնց իմաստը կարդում ենք եւ չենք հասկանում միտքը ինչ է, նպատակը ինչ է, եւ մտածում ենք, այս խնդիր կազմողը ինչ է ուզեցել իմանալ այդ խնդրի միջոցով, անհասկանալի է, անկողնորոշ վիճակ է առաջացնում։ Եվ այսպիսով եւ տրվել են մեզ ընդամենը 180 րոպե ժամանակ, 60 հարցի համար 180 րոպե, ընդ որում 17 խնդիրներ, որոնց լուծման համար անհրաժեշտ են 5-ից 7 րոպե առնվազն։ Իրենք անգամ ժամանակային բաշխումը ճիշտ չեն կատարել, որպեսի ուսուցիչը
կարողանա ճիշտ տեղավորվել այդ ժամանակահատվածի մեջ եւ կարողանա կողմնորոշվել։ Չնայած իրենց արհեստական ստեղծած անկողնորոշ վիճակից արդեն արհեստական լարվածություն է առաջանում ուսուցչի մոտ, եւ դա կարող եմ փաստել արձանագրել, որ ոչ միայն մեր առարկայի, այլ բոլոր առարկաներում իրենց մոտ եղել է նման թափթփվածություն։ Ես լինելով բնույթով անհանդուրժող, իրականում անհանդուրժող բնավորության տեր եմ, չեմ հանդուրժել այդ ամեն ինչ կատարվում է եւ չեմ համակերվում նրա հետ, ինչ որ մեզ պարտադրվում է, որովհետեւ ԳԹԿ-ն լինելով մի կառույց, որին վստահված է շատ պատասխանատու գործառույթ, ուսուցչի կամավոր ատեստավորում, որի հիման վրա ինքը իզորու է գնահատական տալ մասնագետին, ստաժավոր մասնագետին եւ այդ մասնագետին գործից ազատել։ Եվ կան այդքեր են այդ գնահատական տվողները։ ԳԹԿ տեստավորման կենտրոն, այո, իրենց տեստավորման կենտրոնի աշխատակիցները, բայց իրենք որակավորված, լիցենզավորված մասնագետներ են արդյոք։ Դրանցից մենք տեղյակ չենք, եթե ինքը իրենք լինեին որակավորված մասնագետներով հարուստ կազմակերպություն, բնականաբար նման սխալներ եւ տեխնիկական եւ մասնագիտական սխալներ տեխնիկական սխալներ, այո։ Եվ այս պիսով հիմնականում իմ խնդրանքը ուղում եմ կրթության նախարարությանը, եթե այդպիսի լուրջ գործառույթ է վստահել ԳԹԿ-ին, ավելի կոնկրետ բարի լինեն իրենք ԳԹԿ-ի մասնագետների որակը ապահովեն, որպեսզի ուսուցիչները փաստի առաջ չկանգնեն։ Ակամայից կարդում ես տեստը, զգում ես, որ սխալ է, մի բան այն չէ, բայց քանի որ ԳԹԿ-ի կողմից քեզ տրված տեստն է, արդեն անկողնորոշ վիճակ է առաջանում, ճիշտ է թե սխալ է, ճիշտ է թե սխալ է, եւ այդպես 180 րոպեն անգամ շատ քիչ է, որպեսզի ուսուցիչը տեղավորվի իրենց սխալների մեջ կողնորոշվելու, այնուհետեւ այդ մասնագիտական խնդիրները լուծելու համար, որոնք թե մեր մասնագիտության մոտավոր նման էին, թե մասնագիտությունից դուրս խնդիրներ։ Այսպիսով այդ խնդիրներից ելնելով ես որոշեցի բարձրաձայնել, եւ գիտեմ նաեւ տեղյակ եմ շատ ուսուցիչների մոտ հիմա այդպես աղմկոտ իրավիճակ կա, նույնիսկ փորձում են համախմբ այդպես միավորվել գալ նախարարության մոտ միտինգի նման ինչ որ մի բան կազմակերպել։ Ես իհարկե իր անձամբ իրենց հետ դեռևս ծանոթ չեմ, կփորձեմ իրենց կոնտակտները իմանալ եւ կապ հաստատել իրենց հետ, ուղղորդել, որպեսի մեր բոլորի նպատակը միասնական լինի։ Այսօր ես նաեւ եղել եմ ԳԹԿ-ում եւ խնդրել եմ տնօրենին հաշվի առնել, որ այդ բոլոր խնդիրները, անճշտությունները, որոնք առկա են իրենց մոտ, որից էլ բխել է մեր անկողնորոշ վիճակը եւ չենք կարողացել մենք լիարժեք այդ տեստի աշխատանքները կատարել, չեղարկեն իրենց քննությունը, համապատասխան տեստեր կազմեն, որոնք կհամընկնեն մեր ամենօրյա աշխատանքի հետ, եւ ավելի շատ գիտեք ինչպիսին, հաճելի կլինի, որ այդ տեստերի բովանդակային մասում ներգրավեն այնպիսի հարցեր, այնպիսի աշխատանքներ, որոնք կոնկրետ ուսուցիչը կատարում է դասարանում, որոնց միջոցով տեստի ստուգողը կկարողանա լուսաբանել ուսուցչի կատարած աշխատանքը, թե տվյալ ուսուցիչը ինչ մեթոդներով է աշխատում, որքանով է նա դասարանում օգտակար աշակերտին։ Ոչ թե ինչ որ մի երկրաչափական խնդիր, որի ճշգրտությունը եթե մի թվով ավել է կամ պակաս, ուրեմն ուսուցչի որակը չի համապատասխանում չափանիշներին, դա իրականում ուսուցչի որակը չափորոշելու աշխատանք չէ, գործառույթ չէ, որը իրականացնում են իրենք։ Եվ նաև ինչ որ բարձրաձայնում էին, որ կամավոր ատեստավորման միջոցով պետք է ուսուցչի աշխատավարձը դառնա 300-400 000, ինչը ակնհայտ չի համապատասխանում իրականությանը։ Ընդհանրապես պետք է բարձրանա այն առարկայի դասաժամերը, օրինակ աշխարհագրությունից է ուսուցիչը ատեստավորվել, քանի ժամ աշխարհագրություն է ինքը պարապում, 6-ից 8-ը, ընդհանրապես այդ 8 ժամ աշխարհագրության վրա ինչ որ 30-ից 40% ավելացում է համեմատած դպրոցի դրույքաչափից ելնելով, նմանատիպ ինչ որ բարձրացում է, որը հաստատ չի հասնում, անգամ 200 000-ը չի գերազանցի, դա այդ թիվը ուր մնաց, թե հասնի 300-ից 400 000-ի։ Եվ հետո մի բան ընդգծեմ,
Այդ աշխատավարձի ստահոտ բարձրացման լուրերը հրապարակվում են այն ժամանակ, երբ որ հասարակության մեջ տեղի են ունենում ընդդիմադիր ալիքներ, բողոքներ, այո։ Այդ 300-ից 400 հազարի բարձրացման լուրը հրապարակվեց ապրիլ ամսին, երբ ընդդիմադիր դաշտի պատգամավորները սկսեցին Հայաստանի 4 կողմերից քայլել դեպի մայրաքաղաք։ Հենց նույն օրերը հրապարակվեցին։ Վերջերս կրկին հրապարակվել է ինչ որ աշխատավարձ բարձրացման լուր, կրկին դա հաջորդեց Ռոբերտ Քոչարյանի մամուլի ասուլիսին, անմիջապես 1 օր հետո հրապարակվեց աշխատավարձերի բարձրացման լուրը։ Ինչից է պայմանավորված դա, հարգելիներս, եթե դուք որոշել եք աշխատավարձի բարձրացումով գնել մեզանից մեր հայրենիքը, պաշտպանելու մեր ունակությունները, մեր ուժը, մեր հայրենասիրությունը, ապա դա ձեզ չի հաջողի։ Որևէ բարձր աշխատավարձ իզորու չէ փոխարինել այսօր հայրենիքին։ Ում է պետք իմ 1 միլիոն դրամ աշխատավարձը, օրինակ վերցնենք 1 միլիոն դրամ է, երբ որ իմ հայրենիքը կգտնվի թշնամու տիրապետության տակ։ Դա ընդհանրապես ինձ պետք չի, ոչ էլ հետաքրքիր է։ Այսօր իրատեսորեն մեր բոլորի միակ նպատակը, հատկապես մանկավարժներիս, պետք է լինի ավելի շատ կենտրոնանալ մեր հայրենիքի հիմնախնդիրների վրա, եւ մենք կարողանանք առողջ դատողությամբ վերլուծել մեր երկրում տիրող իրավիճակը, եւ որևէ բարձր աշխատավարձի չափ չպետք է մեզ մոլորեցնի կամ գայթակղի, վայ որ այսօր իշխանությունը մեզ այս աստիճանի աշխատավարձ է խոստանում, մենք լռենք, ինչ լինում է թող լինի։ Դա ուղղակի հիվանդագին դատողություն է։ Եվ չգիտեմ ինչ կարգի մարդու մոտ պետք է նման մտածելակերպ առաջանա։ Ես որպես բարձրագույն ավարտ, որպես մանկավարժ, բնույթով բնավորությամբ հայրենասեր եւ անհանդուրժող, այսօր կոնկրետ չեմ համակերպվում այն իրականության հետ, ինչը տիրում է մեր հայրենիքում։ Եվ այսօր ինձ իրավունք են վերապահում, որով արտահայտվել այդ խնդիրների շուրջ, որովհետև նախ կրթում եմ մատաղ սերնդի, երկրորդ ունեմ երեխաներ, այո, որոնք, այո, այո, եւ ունեմ երեխաներ, որոնց ապագան պետք է կայանա իմ հայրենիքում, եւ նրանց ապագայի համար ես պատկերացնում եմ ապահով հայրենիք։ Տիկին Մարգարյան, վերջերս մեր կառավարության նիստը ղեկավարող անձը, որն է անունը չհիշատակենք կրկին անգամ, այդ ստահակը համարձակվեց ասել, որ բարձրագույն կրթություն ուրեմն չունեն այն մարդիկ, ովքեր համաձայնվում են աշխատել 75,000 դրամ ընդամենը աշխատավարձով, որը հունվար ամսից պետք է լինի Հայաստանի Հանրապետությունում նվազագույն աշխատավարձը։ Հիշեցնենք մեր ունկնդիրներին, որ այս պահին Հայաստանի Հանրապետությունում նվազագույն աշխատավարձը 68,000 դրամն է, և մինչդեռ յուրաքանչյուր նախարար, յուրաքանչյուր պատգամավոր Նիկոլ այդ ստահակի կառավարությունը, Հայաստանի Հանրապետության կառավարության ղեկը ստանձնելուց հետո արդեն մի քանի անգամ ունեցել են աշխատավարձերի բարձրացում եւ ամենամսյա պարգեվավճարներ, գործողումների եւ հավելավճարների մասին էլ առանձին կարելի է զրուցել։ Խնդրեմ ձեր վերաբերմունքը, ինչպես եք կարծում, արդյոք 75,000 դրամ աշխատավարձով, այսինքն տվյալ դեպքում դեռևս 68,000 դրամ աշխատավարձով աշխատող հայ մարդը, Հայաստանի Հանրապետության քաղաքացին, չունի համապատասխան կրթություն, արդյոք ըստ ձեզ սա համապատասխանում է իրականությանը, եւ այդ ստահակի հնչեցրած արտահայտությունը իրականություն է արդյոք? Իհարկե ոչ, իրականության մեջ չկա նման համեմատականություն, թե ով ինչպիսի կրթություն ունի, ինչպիսի աշխատավարձ կարող է ստանալ։ Փաստացի մեր գիտությունների ազգային ակադեմիայում տարիներ շարունակ մեր գիտնականները աշխատել են կոպեկներով, այդպես կարելի է բնութագրել, եւ աշխատում են, բայց աշխատ եւ շարունակում են աշխատել, եւ այսօր չկա որևէ մեկը, որ իր գիտությամբ, իր գիտելիքներով պետք է համեմատվի նրանց հետ։ Ուրեմն եթե այս տեսանկյունից է ինքը չափորոշիչ դնում աշխատավարձի բարձրացման, ապա պետք է ամենաառավելագույնը սահմանի գիտությունների ազգային ակադեմիայում։ Մինչդեռ հակառակը, նրանց կառավարությունը փորձում է գիտությունների ազգային ակադեմիաները վերացնել եւ համարել ավելորդ։ Եվ միգուցե միտված են ԼԳԲՏ ակումների վերացել հետագայում, չգիտեմ ինչպիսի մտահղացումների մեջ են իրենք, դա իրենք կարող են իմանալ, միայն ակնհայտ է, որ
իր համախոհները, իր ընտրյալ կադրերը չունենալով համապատասխան կրթություն, բայց վաստակում են շատ բարձր աշխատավարձեր, և դա ինչից է պայմանավորված, նրանով, որ իրենք այսօր ծափահարում են կառավարության ամեն մի որոշման, որը հակապետական է, հակահայկական է, և այդպես կարելի է թվարկել։ Եվ ցանկանայի, որ խոսեիք այսօր տիրող իրավիճակի մասին Հայաստանի Հանրապետությունում, մենք տեսնում ենք, որ ամեն օր, ամեն ժամ վտանգված է յուրաքանչյուրիս անվտանգությունը, այսինքն այլևս և սահմանային, և անվտանգային խնդիրների մասին խոսելը ավելորդ է, որևէ մեկը այս հարցում շահագրգիռ չէ պաշտպանելու Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի որպես հանրապետության շահերը, և երեք համացանցում տարածվում էր մի տեսանյութ, որտեղ հստակ երևում էր, որ մեր ոխերիմ թշնամիները ինչպես էին գնդակահարում մեր ժամկետային զինծառայողներին, որոնց գերեվարել էին, և պարզ է, որ նրանց ձեռքը չկար որևէ զենք զինամթերք արդեն, մարտերից էր, զինաթափված վիճակ էր։ Այս պարագայում ինչ անելիքներ ունի ըստ ձեզ որպես մանկավարժը, որ դուք նաև վստահ եմ ունեցել եք աշակերտներ, ովքեր չեն վերադարձել այդ 44 օրյա։ Բարեկամներ եմ ունեցել, աշակերտներ եմ ունեցել։ Ինչպես եք վերաբերվում, ինչ պիտի անի պաշտպանության նախարարությունը, մեր որպեսզի կարողանան մեր զինվորները, այդ 18-ամյա դեռահաս պատանիները ամուր կանգնել հողի վրա և պաշտպանել հայրենիքը։ Ինչ դեր ունի պաշտպանության նախարարությունը և առանձին կառավարությունը ըստ ձեզ։ Այսպիսով, Տիկին Աղեկյան, մենք արդեն 2018 թվականից առ այսօր արձանագրել ենք մեկ փաստ, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը իզորու չէ պաշտպանել թե Արցախի անվտանգությունը, որը Հայաստանին է չէ պարտավորեցված եղել ըստ պայմանագրերի, որ Հայաստանը պետք է Արցախի հանդեպ ունենալ երաշխավոր, այո, եւ նաեւ չունի որևէ ուժ պաշտպանելու Հայաստանի ինքնիշխան տարածության, ինքնպետության տարածքը։ Դա փաստացի մենք արձանագրում ենք, բայց այս մարդիկ իրենք հստակ զգալով իրենց անկարողությունը կարչել են իրենց աթոռներից։ Այստեղ միակ գնահատականը ես կարող եմ տալ, վերջապես իրենք գիտակցեն իրենց անկարողությունը և հայրենիքն ու իրենց աթոռը չհամեմատեն հավասարության նշանով, դեռ մի բան էլ մեծի նշանը դեպի իրենց աթոռի կողմ, այսինքն իրենց պաշտոնը, որ հակառակն է, իրենց համար պաշտոնները թանկ են, քանի որ նրանցից որևէ մեկը ոչ ունի կրթություն, նույնիսկ երկրի ղեկավար նշանակվածը և նրա ենթակա նախարարները, այդ քեմալական պայմանագրի պատգամավորները ևս չունեն բարձրագույն կրթություն, անգամ նրանցից շատերը դասալիքներ են, և չեմ խոսում իգական սեռի կամ ինչպես ասում են, նրանց իգական սեռի շատերը նույնիսկ չեզոք սեռի ներկայացուցիչներ են, որոնց վստահ բաներ իրենց ներկայացուցիչներն են, այսինքն մենք ինչ անելիքներ ունենք կոնկրետ սրանց աշխատացնելու համար, արդյոք աշխատացնել անհնար է, իրենց աշխատացնել, իրենք ունեն հստակ ծրագիր, մենք որևէ կերպ չենք կարող ազդել իրենց ծրագրի վրա, դա արդեն ապացուցվել է, ակնհայտ է, որ իրենք իրենց պլանավորվածով, իրենց X ուժը ծրագրավորել է և գործի դրել, իրենք աշխատում են ըստ այդ ծրագրի, որը չի բխում և մեր հայրենիքի և Արցախի շահերից։ Տվյալ պարագայում մեր միակ անելիքը պետք է լինի համախմբվել և պահանջել հստակորեն իրենց, որ իրենց աթոռը ճիշտ է, իրենց համար շատ թանկ է, մեր հայրենիքն էլ մեր համար է թանկ։ Զիջել այնպիսի մարդու, ով այսօր իզորու է պաշտպանել թե Արցախի, թե Հայաստանի շահերը, այսօր երկրի ճակատագիրն է դրված մինժարում, մատաղ սերնդի կյանքը, ինչքան կյանքեր մենք կորցրեցինք, նորից կորուսներ, պատերազմեր, ինչ անի խեղճ այդ ոչնչությունը, եթե պատերազմեր և պատերազմում լինում են զոհեր, իսկ ինչի արդյունքում էր կամ ինչի հետևանքով էր այդ պատերազմը։ Ինքը կարող էր կանխել, քայլեր կային, ինքը լավ արտահայտվեց այդ մասին, որ ես կարող էի կանխել այդ զոհերը չլինեին, բայց զոհերից հետո ես կանխեցի, որպեսի ինձ ինչ-որ պիտակ չտային, բայց այդպես թե այնպես այդ պիտակը իրեն տրվեց։ Ամեն դեպքում իմ միակ, այդպես ասած, տեսակետը այն է, որ պետք է
մեր ազգը համախմբվի վերջապես ինքնագիտակցության կամ սթափվեն եւ հասկանան այսօր հույզերի, ռոմանտիզմի եւ այլի ժամանակը չէ, մեր հայրենիքը գտնվում է շատ ծանր վիճակում եւ պետք է համախմբվել եւ պարտադրել գործող իշխանությանը, իշխանությունը հանցնել այնպիսի կարող ուժի, ով արդեն ժամանակը ապացուցել է, պատմությունն ապացուցել է, ինչքանով է իզորու եղել հայրենիքը պաշտպանել, ինչքանով է իզորու եղել անվտանգություն ապահովելու եւ ժողովրդի սոցիալ-տնտեսական վիճակը կարգավորելու։ Ես կարձանագրեմ մեկ փաստ, որ հենց մեր մանկավարժներից աշխատավարձը ակնհայտորեն եւ առանց որևէ նախապայմանի բարձրացել է նախագահ Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարին երին ուսուցիչները չպետք է դա ուրանան։ Դա եղել է այն ժամանակ, երբ ինքը նոր էր ընտրվել նախագահ, դեռ 1 տարին չլրացած 8000 դրամից ուսուցչի աշխատավարձը դարձրեց 80000 դրամ, եւ այդքանը չպետք է ուրանալ։ Պետք է հիշեն, ինչպիսի տնտեսական փոփոխություններ եղան, ինչպիսի կայուն խաղաղություններ տիրում մեր սահմաններում եւ Արցախում, եւ այսօր եթե ինքը որպես քաղաքական ուժ կա ասպարեզում Հայաստան Դաշինքի առաջնորդ, որպես իմ կոչը կլինի համախմբվել փորձառու քաղաքական ուժի առաջնորդության ներքո եւ հայրենիքի ճակատագիրը չթողնել կամայական ինչ որ X ուժի կամ ինչ որ մի նորեկի, նորեկը ինչ պետք է անի տվյալ պարագայում։ Իսկ ինչ կասեիք այն մանկավարժներին, որոնք վախենում են արտահայտել իրենց քաղաքական հայացքները եւ ասում են, որ դե աշխատում եմ, չեմ կարող աշխատանքից ազատվել, եւ ասում են, որ պետք է ուսուցիչը լինի չքաղաքականացված, այսինքն նա իր քաղաքական հայացքների մասին ամեն դեպքում պետք է լռել։ Արդյոք սա ազնիվ մոտեցում է եւ արդյոք այդ նման ուսուցիչները ազնիվ են իրենց աշակերտների հետ։ Տիկին Նարեկյան ջան, ես անկուսակցական եմ։ Այսօրվա պարագայում այստեղ որևէ քաղաքական խնդիր չկա, այստեղ զուտ հայրենիքի խնդիր է։ Ամեն մի պետական աշխատող պարտավոր է դա գիտակցել եւ չկարչել իր աթոռից։ Ես ինքս որպես մանկավարժ միշտ իմ խոսքում շեշտում եմ, եթե առիթ է լինում ինչ որ քննարկում կատարել, բայց ոչ թե դպրոցում, այլ դպրոցից դուրս քաղաքացիների հետ, ես եւ ասում են, մենք քաղաքականությունով չենք զբաղվում, ասում եմ, հարգելիս, դա քաղաքականություն չի, դա հայրենիքի կորստի թեմա է, դա հայրենիքի թեմա է։ Ես որևէ կուսակցության ջատագով չեմ, որևէ կուսակցության ներկայացուցիչ չեմ, որևէ քաղաքական ուժի այդպես գովաբանությամբ, եւ գիտեք, ուզում էի վերադառնալով աշխատավարձերի թեմային, այնպես էր ստացվել, որ ես այժմյան մեր երկրի այժմյան ղեկավար Կոչեցյալը բարձրաձայնում էր, որ իբրև ուսուցիչների աշխատավարձերը ղեր բարձրացնում է ինքը։ Ես ուզում եմ ձեզ այդ համատեղ վստահեցնել եւ հիշել մեկ անգամ եւս, որ այդ ժամանակ բազում ուսուցիչներ կրճատվեցին եւ նրանց հաշվին կարողացան դրույքը չափը 18 ժամից դարձնել։ Դա դեռ եւս չի իրագործվում, դա ընդհանրը նախագիծ են ընդունել, ասվեց ինչ որ 2023 թվի հունվարից, հիմա էլ ասվում է ոչ, 2023 թվի սեպտեմբերից նոր հնարավոր է։ Այժմ մեկ դրույքը հավասար է 22 ժամի, եւ դասղեկության աշխատավարձերը կրճատվեցին, ճիշտ է, եւ ուտեցերի ստուգման գումարը կրճատվեց, եւ մեթոդ միավորումների ղեկավարների, նախագահների գումարը կրճատվեց։ Ահա այս է ամենը իրականությունը, երբ փորձում ենք բացել փակագծերը եւ խոսել այս Նիկոլ Կոչեցյալի կառավարության վերաբերմունքի մասին, ինչ որը վերաբերվում է մեր ազգային կրթությանը։ Եթե մենք ունենանք ազգային կառավարություն, եթե մենք ունենանք ազգային մտածելակերպ, ազգային հենք ունեցող կառավարություն, ապա առաջին հերթին պետք է հիմնովին վերականգնվի մեր կրթությունը։ Ուսուցչի դերը եւ նշանակությունը կրկին պետք է լինի այն բարձրունքին, ինչին որ ուսուցիչը, մանկավարժը իրականում արժանի է։ Շնորհակալ ենք ձեր մեր հրավերն ընդունելու համար եւ ձեր կոչը մի հնարավորի։ Ես եմ շնորհակալ, իմ կոչը մանկավարժներին, միայն նախ մանկավարժներին, իմ գոլեգաներին թույլ չտալ, որ իրենց դարձնեն մեծապատիվ մուրացկաններ, ուժ գտնեն եւ կարողանան ճշգրտորեն պաշտպանել իրենց իրավունքները եւ իրենց հասանելիքը, իսկ ընդհանուր մեր հայազգին իմ կոչը կլինի համախմբվել եւ պաշտպանել հայրենիքը։ Համախմբենք, այո, համախմբում։
Շնորհակալ եմ։ Գալափարի շուրջ։ Կհանդիպենք հաջորդ։